Հայոցներ աշխարհից եւ արմյուզի տաղավարի Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Բարև ձեզ, դուք դիտում եք առաջին ռազմահայրենասիրականը։ Հիշեցնենք, որ մեր համերգը տեղի ունեցավ դեկտեմբերի 13-ին, 14-ին եւ 15-ին, եւ եթե որևէ մեկը ուզում էր ձեռք բերել տոմսեր, ապա պետք է զանգարել այս հեռախոսահամարներով անցած շաբաթ։ Պետք էր շտապել, որտեղ տոմսերը սահմանափակ էին, բայց այդ ամենը անցած շաբաթ։ Հա, ինչ գիտեք, թե անցած շաբաթ էր համերգը, պետք է այլ համը չանենք, հա։ Բա, իսկ հիմա դիտեք, Թուրք արտգործնախարարը Հայաստանում, սառը ընդունելություն, ձկնաբուծական կրքերը Աժյում, Մանվել Բադեյանը պնդում է, որ Արան բացականչություն էր, ուրիշի փոխարեն քվեարկողների նոր շարք։ Անցած շաբաթ Հայաստան ժամանեց Թուրք արտգործնախարարը։ Ինչ էտենց կոպիտ, ասենք հարևան երկրի արտգործնախարարը, նորմալ ասա։ Ընդհանրապես ասեցի, որ ժամանեց Թուրք արտգործնախարարը։ Հայաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարներ Էդվարդ Նալբանդյանի ու Ահմեդ Դավութոգլուի հանդիպումը Արմենիա Մարիո Թրյանոցում տևեց ավելի քան 1 ժամ։ Չնայած բավական երկար տևած հանդիպմանը, կողմերը մամուլի համար որևէ հայտարարությամբ հանդես չեկան։ Դե սկսվեց, էլի 10 ժամանոց հանդիպումներ, որոնց մասին ոչ մի բան չենք իմանում։ Ոչինչ, Թուրք իմոտելա տենց ստացվում։ Արտգործնախարարը ի սկզբանե համարվում էր, որ այդ իր այցը այդքան կարևոր չի լինելու, բոլորը ասում են, որ դա ընդհանրապես Սևծովյան համաժողովի համար է, այլ ոչ թե Հայաստանի հետ որևէ հարաբերություն զարգացնելու համար։ Հա, ու այնքան էին ասում, որ պետք չի գերագնահատել այցի կարևորությունը, որ հենց այցի ժամանակ ամեն ինչ արվեց, որ Թուրք արտգործնախարարը իրեն արհամարված զգա։ Նկատենք, որ հայկական կողմը բավական սառը ընդունեց Թուրքիայի արտգործնախարարին, ով պաշտոնապես Երևան էր ժամանել մասնակցելու Սևծովյան տնտեսական համագործակցության երկրների արտգործնախարարների հավաքին։ Առաջին անգամ Հայաստան այցելած Դավութոգլուն Արմենիա Մարիո Թրյանոց մուտք գործեց ետնամուտքից։ Իսկ շենքից դուրս եկավ երևի օդափոխման խողովակներով։ Լավ, հասկացանք, չենք ուզում, որ թպրտա։ Եվ սա դեռ ամենը չէ։ Թուրք արտգործնախարարին նաև անտեսում էին ամեն բարևելու առիթով։ Ոնց է։ Բա երբ ավարտվեց համաժողովը, Դավութոգլուն կրկին վերադարձավ համաժողովի սրահ եւ ձեռք մեկնեց Էդվարդ Նալբանդյանին։ Ձեռք սեղմումից հետո Թուրքիայի արտգործնախարարը կրկին բարձրացավ իր սենյակ։ Բացի նրանից, որ Նալբանդյանը մի կեր բարևեց, մի հատ էլ սլաքի լրագրողը ձախ ձեռքով իրան բարևեց, ինչ է Թուրքիայում համարվում զապադլո, իսկ ամենավերջում նոր նա գնաց իր սենյակ։ Իդեպ մեր աղբյուրների համաձայն նա ամբողջ օրով փակվել էր իր սենյակում։ Իսկ հայկական կողմը մի հատ էլ հարվածեց ասելով, որ ինչ անում ենք առանց նախապայմանների պետք անենք, ականջներ տողարեք։ Մասնավորապես ի պատասխան այն հարցին, թե թուրքական մամուլը գրում է, որ Ահմեդ Դավութոգլուն Հայաստանը եկել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համատեքստում քննարկելու Լեռնային Ղարաբաղի խնդիրը, Էդվարդ Նալբանդյանն ասաց, թե թուրքական կողմի այդ օրինակ փորձերը ապարդյուն են։ Հայաստանի նաև միջազգային հանրության մոտեցումը հստակ է. Հայ-թուրքական հարաբերությունները պետք է կարգավորվեն առանց նախապայմանների։ Հա, դե հասկացանք, Ղարաբաղի հարցը մի խառնեք Թուրքիայի սահմանի հարցի թեմայի հետ, բայց թուրք արտգործնախարարը չի անձնվում, էլի ինչ որ հարաբերություններ քննարկելու առիթ համան գալիս։ Հա, բայց ցանկացած հարաբերություն իրանք կապման Ղարաբաղը հանձնելու հետ, չէ՞։ Դե իրանք հա։ Այնուամենայնիվ թուրք պաշտոնյանը ընդգծեց, որ առանց Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցում առաջընթացի, հնարավոր չէ առաջընթաց ակնկալել հայ-թուրքական հարաբերություններում։ Դե ոչ էլ ստեղծեք ինչ որ ինտուզիազմ, եթե պիտի վերջում սենց հիմարություն ստացվի։ Մի վրթովի Սերգեյ ջան, այս հարցում կան լիահույս կողմեր։ Հայաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը, ով նույնպես մասնակցում էր այսօրվա արտգործնախարարների համաժողովին, ազատության ներդրությամբ ասաց, թե լիահույս է, որ Հայաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարների հանդիպումը կկայանա, որի ընթացքում որոշակի առաջընթաց կարձանագրվի։ Հա, հետո ինչ։ Ոնց հետո ինչ։ Եթե Ամերիկայի դեսպանը լիահույս է, դա շատ լավ նշան է։ Ուրեմն ամերիկացիները մի բան գիտեն, մի լավ հեռախոսային զրույց են աչքիս գաղտնալսել թուրք պաշտոնյաներից։ Ազգային ժողովում թեժ բանավեճեր ձկնաբուծության թեմայով։ Այո, հին ու բարի ձկնաբուծության խնդիրը պարակտել էր ձկնաբուծասեր եւ ձկնաբուծատիած ուժերին։ Նորեկ ինչ էս տենց պրիմիտիվ բացատրում, լավ էլի։ Պարզապես ձկնաբուծասերները առաջարկում էին սահմանափակել ձկնաբուծարանները Արարատում, որ հողը չփչանա։ Իսկ մյուս ձկնաբուծատիածները ասում են, որ արժանախագահ ձկնաբուծասերը ու չի կարող անել դա առանց ձկնաբուծական շահերը հաշվի առնելու։ Բրավո, հիմա բոլորը հասկացան, հա։ Նախ պատգամավոր Էդմոն Մարուկյանը եւ բնապահպանության նախարարը վիճեցին։ Ուղղակի անդրադառնամ, պարոն նախարար, ձեր պահվածքին ազգային ժողովում։
Սա առաջին անգամը չէ, մի անգամ էլ ինձ հետ է եղել, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի նախագիծը եկել է խորհրդարան, հիմնավորումների մասը շատ վատ ձևակերպված, եւ երբ որ ձեզ հարցրեցի, շատ չգիտեմ, վիրավորական պատասխաններ տվեցիք, ինչ չնայած ես պատասխանեցի բնականաբար, բայց հիմա ձեր այդ ոճը շարունակվում է, պարոն նախարար, որը անթույլատրելի է։ Չեմ կարծում, որ կառավարությունը ձեզ ուղարկել է խորհրդարան, որ պատգամավորներին վիրավոր եք այստեղ, դուք մեզ տանն եք։ Մարոյանը շատ նուրբ ու կոկիկ կատարեց պորտը տեղը դնելու օպերացիան, ինչը ոնց որ սկզբից չէր ստացվում։ Այո, նախարարը չէր ստացվում ու չէր ստացվում։ Հիմա խոսում եմ իմ այլ ձեռով ինչ որ բաներ եք ասում, պարոն նախարար։ Դուք շարունակում եք ձեզ այդ ոճի մեջ պահել։ Բայց ինչ էս ձեռքով ցստալի։ Մենք ունենք այդ դրվագի բացառիկ կադրերը, խնդրեմ։ Հիմա խոսում եմ իմ այլ ձեռով ինչ որ բաներ եք ասում, պարոն նախարար։ Դուք շարունակում եք ձեզ այդ ոճի մեջ պահել։ Հասկանալի է, բայց Էդմոն Մարուկյանը դիմացավ եւ գնաց մինչեւ վերջ։ Ձեզ հորդորում եմ, որ այդ ոճով խորհրդարանին չվերաբերվեք ոչ որևէ պատգամավորի։ Բան ենք ասում, համաձայն չեք, խնդիր չկա։ Մենք էլ հազար հատ հարց կա, մենք էլ ձեզ հետ չենք համաձայն, ոչ մի պրոբլեմ չկա։ Բայց վիրավորել մարդուն, ասել, բան խորը սխալ, մում չգիտեմ ինչ, ես պարտավոր չեմ, բան տենց բան չկա։ Արդյունքում բնապահպանության նախարարը սկսեց մարդից զադնի տալ։ Բասում ես զադնի չկա։ Չէ, չէ, դինքը չէր ասում, Սերգեյ։ Դուք ասում եք, մեր տունը սեկե, քեզ խելոք պահի։ Ընդունում եմ։ Ինչ եմ արել, չարություն եմ արել։ Այո, չարություն եք արել, դե լավ, ստեղել արդեն չենել բարիշի։ Մի թերագնահատի նախարարներին։ Մեղքը գիտակցի, չգիտակցի, ժխտի թե ընդունի, վերջում մեղայական է։ Ներողություն եմ խնդրում, ես նպատակ չեմ ունեցել ձեզ վիրավորելու։ Գրողը տանի, սենց բան դեռ չեր եղել։ Սա նոր քաղաքական մշակույթ է։ Լավ, բայց նիստը ինչի մասն էր։ Կրվելուց, հաշտվելուց հետո հիշեցին, թե ինչի համար են հավաքվել։ Ձկնաբուծության թեմայից էին շեղվել։ Կառավարությունը դրան վերաբերող երկու նախագիծ է բերել։ Մեկով ջրօգտագործումն է կանոնակարգվում, մյուսով խախտում կատարողը տուգանվում 300 000 դրամ։ Ձկնաբուծության թեման Հովիկ Աբրահամյանին ամբիոնի մոտ բերեց։ Համալի լուծում պետք է տրվի։ 100%։ Համալիրյա գույնս լուծումն է պետք տալ։ Բայց դե կոնկրետ ի՞նչ պահա է ձկնաբուծական խնդիրը։ Խնդրենք մեր ձկնաբուծական գծով հատուկ փորձագետին մատչելի լեզվով բացատրել այդ խնդիրը, մհեր։ Բացատրեմ։ Ուրեմն Արարատի շրջանում կան բազմաթիվ ձկնաբուծարաններ, որոնց ջուրը ստանալու համար հողը փորում են, ինչի արդյունքում հերն անիծվում է այդ հողի։ Հերնյանիցվում դե կամ մերը, չգիտեմ, ծնողներից մեկը, դա չի կարևոր։ Ու հիմա ուզում են օրենք մցնեն, որպեսզի սահմանափակեն այդ ձկնաբուծարանները։ Հետո պրոբլեմը ո՞րն է։ Դե ասում են ազգային ժողովի նախագահն էլ ձկնաբուծարան ունի, ու այդ օրենքի արդյունքում ճնշելու են մենակ խեղճ գյուղացիներին, իսկ իրան ոչ։ Ու չեմ հավատում։ Պատասխանը չուշացավ, Հովիկ Աբրահամյանը հայտարարեց՝ իր անունով բիզնես ունենա ձկնաբուծություն ծավալի, բացեի բացկասի։ Չեմ ամանչի, եթե ունենամ ձկնարդյունաբերությունում բիզնես, դրա մասին հայտարարել։ Իսկ դու ունես ձկնաբուծական բիզնես, Սերգեյ։ Հա, բայց ես իմ մեջ ուշ չեմ գտնում դա մասին հայտարարել։ Իսկ Հովիկ Աբրահամյանի եւ ձկների կապը պարզվեց լրագրողական նենգափոխության արդյունք է։ Փաստաբան պատգամավորը մեղադրանքը հրապարակեց, ազգային ժողովի նախագահը բացահայտումը, ահա թե ով է իր դեմ հոդվածներ պատվիրում։ Ոչ թե հարստացնեմ որոշ հաստավից մամուլի ներկայացիչների, լրագրողների, ամոթ է։ Հա, հաստավից մամուլը իրոք համը հանում է վերջերս։ Հարցը շարունակեց հետաքննել Զարուհի Փոստանջյանը։ Մամուլին եք վիրավորում, վիրավորում եք, վախենում եք այդ մամուլից, հա՞։ Ուրեմն դուք ենթակա մարդ եք, այո, վախենում եք։ Ուրեմն որ գրում են, ինչ որ բաներ կա, ճիշտ են գրում։ Բայց պարզվեց միակ բանը, որից վախենում է Հովիկ Աբրահամյանը, դա Փոստանջանի մաղձն է։ Մաղձը։ Դե մաղձը, էլի մաղձը։ Ինչքան պետք է ես դիմակայեմ ձեր մաղձին, որ դուք այդքան մաղձ ունեք։ Պարոն Աբրահամյան, այդ մաղձը չէ, ուղղակի ձայնի տեմբրն է տենց, որը գիտեմ դժվարացնում է հասկանալ խոսքի բովանդակությունը, բայց պետք չի հանձնվել։ Մի խոսքով, ձկնաբուծության սահմանափակման օրենքը առաջին ընթերցմամբ ընդունվեց, իսկ մենք կսպասենք ամենահետաքրքիր մասերին, երկրորդ եւ երրորդ ընթերցումներին մաղձի պակաս չի սպասվում։ Իդեպ լրագրողները սկսեցին փնտրել իրենց միջի հաստավիզ գործընկերներին, նույնիսկ մտեցան արժանախագային պարզաբանումների համար։ Իմ խոսքը վերաբերվել է եւս մեկ անգամ ուզում եմ ասել այն մամուլին, ովքեր որ պատվերներ են կատարում։ Եվ հաստավիզը ոչ։ Դու ո՞նց դա ձեզ չի առնչվում։ Առաջին ռազմահենասիրականը դիմում է մամուլի բոլոր ներկայացուցիչներին։ Խնդրում ենք ուղարկեք մեզ ձեր վզի տրամաչափերը։ Խոստանում ենք անաչառ հետաքննություն անել եւ պարզել ում մասին էր խոսքը։ Ի Շ
Շարունակվում է միկրոսկանդալը պատգամավոր Մանվել Բադեյանի լրագրողների եւ եզդների շուրջ։ Ով բաց է թողել երկու բառով հիշեցնեմ, որ Բադեյանը կասկածի տակ դրեց լրագրողների մակարդակը նրանց համեմատելով եզդների հետ։ Ինչին եզդի երիտասարդները արագ արձագանքեցին նվիրելով զուգարանի թուղթ։ Հետո Բադեյանը ասաց, որ եզդիներին ասելով նկատի չուներ, ազգը այլ ինչ-որ փողոցներ ավլող եզդի նկատի ուներ, իսկ լրագրողին ոչ թե ասաց արա, այլ ասաց, որ արան դա բացականչություն էր։ Սա հասցրեցի։ Հա, ոնցաշան։ Ոչ մի վիրավորական արտահայտություն չեմ հնչեցրել ես։ Ինձ մեղադրում են նրա մեջ, որ ես արա բացականչություն եմ արել, դա բացականչություն է, որովհետև եթե դիմելու ձևն էր, դիմելու ձևին կնոջը արա չեն ասում երբեք։ Իսկ կանանց ո՞նց են վիրավորում։ Հա, այստեղ ձեր փորձագիտական կարծիքը հեշտ չէ խանգարի։ Եթե ուզում են կնոջը վիրավորել, օրինակ կարան ասեն աղջի։ Իսկ արան տվյալ դեպքում բացականչությունը։ Հա, վայ ճիշտ է, ես էլ եթե գիտեի։ Հա, բայց դե փորձագիտական կարծիքը ուրիշ է, էլի մեկա։ Բա հետո։ Եվ ճիշտ է, շատ գերագետ մարդը, գոնե տարաճանաչ մարդը, կարող է հասկանալ, երբ է դա վիրավորական խոսք, երբ է բացականչություն։ Ինձ թվում է, թե էլի վիրավորում է լրագրողներին հենց աննկատ, բայց։ Չէ, հիմա զուտ լեզվաբանական լիգբեզ է տեղի ունենում։ Արա բառը ունի մի քանի ուրիշ նշանակություններ, օրինակ անունը, օրինակ լերի անվանումը, օրինակ թութակների տեսակի անվանումը, արա լիճը Նորվեգիայում, ամասիայի ռազմարինասիրական ակումբը, արան։ Լավ, հիմա լրագրողները ինչ են ուզում Բադեյանից։ Մի խումբ լրագրողներ, մեծամասնությունը կարելի ասել ազգային ժողովում համատարմագրված լրագրողներ, նախաձեռնել են ստորագրահավաք, որը ներկայացնելու են ԱԺ էթիկայի հանձնաժողով, պահանջելով, որպեսզի հանձնաժողովը կարգի հրավիրի, հա, պատգամավորին։ Ուղղակի խնդրում եւ պահանջում ենք հանձնաժողովին քննարկել պատգամավորի վարկագիծը եւ որպեսզի այսուհետ նման դեպքեր չկրկնվեն։ Ախր այդ կարգի հրավիրել, այդ քննարկել ԱԺ էթիկայի հանձնաժողովը մի տեսակ սովետոտ չի, տավարիշեսկի սուդ բան ինչ որ։ Չի, բացարձակ սովետ չի, մոտավորապես սենց է անցնում։ Հարգելի ընկերներ, այսօր մենք հավաքվել ենք քննարկելու մեր ընկեր պատգամավորի վարկագիծը։ Դուք օգտագործել եք ինչ-որ վիրավորական արտահայտություններ եզդիների նկատմամբ եւ մենք դա դատապարտում ենք, մենք դեմ ենք դրան, դա հասկանում եք։ Հա, այսօր վրացի չեմ չհասկանամ։ Արան խախտել է նաև մեր կոլեկտիվի էթիկայի կանոնակարգը։ Գործկոմի քարտուղարը ինձ անձամբ խնդրել է ձեզ հրավիրել կարգի, ընկեր պատգամավոր։ Վերջ։ Այո, դες գնացի արա։ Արա։ Արա, ամասիայի ռազմահինասիրական ակումբ։ Իսկ այժմ մեր էջը, որտեղ դուք փորձում եք վրիպակներ գտնել մեր հաղորդման մեջ։ Չնայած ակնհայտ է, որ դատապարտված եք անհաջողության, սակայն կան մարդիկ, ովքեր չեն հանձնվում, օրինակ Հարությունը։ Բանձը սիրելի ամկոմեդի։ Ձեր վերջին հաղորդումներից մեկի ժամանակ։ Մի րոպե, նախքան բուն վրիպակին անցնելը, այստեղի դեմքը մի տեսակ ծանոթ է։ Հա, ինչ որ տեղ հաստատ տեսել եմ, է։ Այն 71 դպրոցի տղան չի, որ սկզբից ասում են ինքնադասարանին տերրորի ենթարկում, հետո ասցին դասարանն է իրան տերրորի ենթարկում, ինչ որ sense խառը մի հատ պատմություն կա, է։ Քրֆել քիտնա ջարդել ավետիկի։ Միքայելին է փետով ածել։ Միշտ ասում եմ, որ ես հարվածել եմ, որ ես մեկին ցավ եմ պատճառել կամ ինչ-որ վնասվածք եմ ասել, բայց նրանք չեն ասում, թե առաջին ով է նա հարվածել, ով է սկսել կռիվը, ինչի համար եմ ես հարվածել։ Այսինքն նրանք ընդհանրապես ասում են դու հարվածել ես։ Օ՜։ Հա, դե Հարություն ջան, ինչ վրիպակ ես նկատել մեր եթերում։ Ձեր վերջին հաղորդումներից մեկի ժամանակ ցուցադրված այս տեքստում քենիական բառը գրված է տարասխալով, քենիական։ Պետք է լինել քենիական։ Այսքանը, լավ։ Սիրելի Հարություն ջան, այո, դուք իրավացի եք, քենիական բառը իհարկե գրվում է կտարով, բայց վստահ ես, որ ուզում ես ապացուցել, որ ճիշտ ենք։ Հա, որովհետև ճշմարտությունը ավելի թանկ է։ Հարություն ջան, վերջերս այսպես բան տեղի ունեցավ։ Ռուսական ռուբլին այսուհետ ունի սեփական նշանը, ինչպես դոլարը, եվրոն եւ ճապոնական յենան։ Հիմա արդեն պետք չէ գնապիտակի կողքը գրել ռ կամ ռուբ, այլ կարելի է պարզապես տեղադրել այս նշանը։ Այո, ինչպես տեսնում ես, մեր ռազմահինասիրական քտար այսուհետ անցավ Ռուսաստանին։ Չգիտեմ, սա գույք պարտքի դիմաց ծրագիրներ թե գազի գնի հետ էր կապված, բայց ակնհայտ է, որ դա մեր քտարն էր, իսկ եթե չկա ք, ուրեմն ակնհայտ է, որ ամենամոտ տարը կն է, ինչի պատճառով էլ մենք գրեցինք քենիական։ Այս տեքստում քենիական բառը գրված է տարասխալով, քենիական։
պետք է լիներ քենյական։ Այնպես որ ստեղ վրիպակ չկար, մարտահրավերը դեռ մնում է ուժի մեջ։ Հա, դուք էլ գտեք վրիպակներ, անպայման ձայնագրեք ձեզ, ոչ թե ուղարկեք Facebook-ով ինչ-որ գրեք կոմենտներում, այլ ուղարկեք տեսանյութը եւ գուցե դուք հաղթեք, բայց դա շատ քիչ շանս կա հասկանալու։ Հարութ ջան, նեղանալ չկա, չէ՞։ Իդեպ, եթե դպրոցում էլի խնդիր լինի, մի կես բերան ձեն հանի, մենք ուղարկենք մեր գախտնի զենքը։ Իսկ մեր չարաճիճի մատներ, էջը ցավոք այսօր շարունակություն ունի շնորհիվ Ալեքսան Պետրոսյանի։ Այո, եւս մեկ հանրապետական պատգամավոր որոշեց, որ պետք է քվեարկի ոչ թե 1, ոչ թե 2, ոչ թե 3, չէ, 3։ Լավ, 3, բայց 1-ը շատ է։ 3 անգամ ավելի շատ, քան պետք է լինի։ Հիմա ի՞նչ ասես, ի՞նչ է, էթիկայի հանձնաժողովը YouTube չունի, թե ոչ մեկ sense բաները չի նկատում այնտեղ։ Դե sense իրանք զգում են, որ այդ պահին իրանք նկարում են։ Ինչ թվում է ինչ-որ ներքին ձայն իրանք հուշում է, որ նկարվում են։ Վայ, տեսա խցիկ կա։ Տեսա խցիկը միշտ կա, պետքա կամ հերո նստեք, կամ գոնե թաքուն քվեարկեք։ Վստահ եմ Արգին մարդ ոչ էլ նկատեց այդ քվեարկելու պահը, մի հատ էլ դանդաղեցված։ Այս ենց ա պետք, Դեյվիդ Կոպերֆիլդոտ։ Այմ կոմեդին այսօր այսքանն էր։ Իսկ վերջում դիտեք վիդեո բոցը։ Մենք շոկի մեջ ենք ուղղակի։ Յուրօրինակ տեսականիով, իսկ հարավաֆրիկյան կոկորդիլոսը կամբողջացնի ձեր ամանորյա սեղանի շքեղությունը։ You know where that shark bites. Չէ, կոննել է դքան հաս չի։ Մհերը կլինի ուրեմն։ Ա կարող է Մհեր ջան, մեր մի հատ գազ։ Մի հատ գազ մեջ ջան։ Այս կարող է կոննել, սա դիտանա։ Արա հա, էլի Մհերին էլ լավ։ Լավ, վերելի։